Հրապարակում են քրեական հետապնդումը դադարեցնելու մասին, դատարկի որոշմանը իրացական եզրափակիչ կոմիսիա։ Երևան քաղաքի առաջին ընդհանուր իրավասության քրեական դատարանը նախագահության դատավոր Դանիբեկյանի քարտուղարության վարդանանի մասնակցությամբ Մեղադրող Հովանեսյանի, Պաշտպանել Պողոսյան Իսահակյանի 2023 թվականի դեկտեմբերի 27-ին Երևան քաղաքում դեռնված դատական իշխանության արդենով քրեական գործնաս Մեղադրանքի Հովերցեկոյի Քոչարյանից համաձայն 21 օգոստոսի 1954 թվականին Ստեփանակերտ քաղաքում ազգության հայ Հայաստանյան Հանրապետության քաղաքացի բարձրագույն ճերմության ամուսնացած նախկինում չդատված չի աշխատում հաշվառված արգունակով քաղաք Երևան Իսահակ Պողոտա 23 օտարակ 17 տուն հասցեում Մեղադրանքի առաջադրվել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քաղաքական ազգերքի 3/11 գրաքննված 4-րդ մասի 2-րդ կետը որպես խախտման միջոց կիրառվել է գրավ Արմեն Անդրանիկի Գևորգյանից նվազ 8 հունիսի 1973 թվականին Երևան քաղաքում ազգության հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի բարձրագույն կրթության համուսնացած նախկինում չդատված հաշվառված է բնակող քաղաք Երևան Տերյան փողոց 66-71 հնագրան հասցեում Մեղադրանքի առաջադրվել 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քաղաքական ազգերքի 3/11 օրվացի 4-րդ մասի 2-րդ կետով 250-րդ օրվացի 3-րդ մասի առաջին կետով որպես խախտման միջոց ընդդվելու ստորագրություն չի հեռանալու մասին։ Դատարանը որոշվեց Ռոբերտ Սերգայի Քոչարյանի նկատմամբ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քաղաքական ազգերքի 3/11 օրվացի 4-րդ մասի 2-րդ կետով քաղաքական հետապնդումը դադարեցնում Քրեական պատասխանատվության ենթարկելով առանցքան ժամկետն անցած լինելու հիմքով։ Ռոբերտ Սերգայի Քոչարյանի պատկանող քաղաք Երևանի Սարգսի Պողոտա 23 օտարակի 7 հասցեի տան և դրամական ուսումնի վերադրված գավաթը վերացնել։ Ռոբերտ Սերգայի Քոչարյանի նկատմամբ իրարված խախտման միջոց գրավը վերացնել։ Գարնան Ռոբերտի Քոչարյանի կողմից Հայաստանի Հանրապետության վերակրիչ քրեական դատարանի դեպոզիտ հաշվում վճարված 2 միլիարդ հրադարան գրավի գումարը վերադարձնել Գարնան Ռոբերտի Քոչարյանին։ Որոշումը կարող է բավականարկվել Հայաստանի Հանրապետության վերակրիչ քրեական դատարանի ստանալու օրվանից հետո ներկայացնել Ռոբերտին։ Հստակ։ Նաձրանի որոշումը կողմերի մեկ էլ մի պարզաբանում հարգելի դատարան, նախորդող ժամանակաշրջանում, երբ որ հյուրընկալ պաշտպանն էի, կրկին քրեական հետապնդումը դատարանի մասին որոշում էր կայացվել, կրկին կիրառված էր գրավ խախտման միջոցը, նաև սահմանահատումների արգելք էր կիրառված, այս պարագայում որևէ վերացրեց անմիջապես որոշումից հետո, այս պարագայում եթե չէ, ուսումնք ուղարկվի վերացվել է, այսինքն երբ շնորհակալություն։ Да, да, да.